Ճիշտ է։
Avni Fırat Damask, Vorto Hatunen, ինչպես երկուսուտես բարարաչեր, մալականներ, որը չտասված ծրագիրը, բխոբուրներ, կազախների վերջը, այն ինչով ժամանատին ռուս ծարերը անումային Հայաստանը դատարտելու ես դրա փոխարեն, որևէ ազգային պատկանելություն չունեցող մասայով մսնելու։ Իմացել են, 250 տարի անցել է, բայց Հայաստանը կա, և Հայաստան առանց հայրի ծրագիրը չի իրականացել, որևէ կերպ, փակել են եկեղեցին, փակել են մշակույթը, մեզին փոխել են ռուսերեն, 70 տարի մեզ ռուսերեն էին սովորեցնում, որ ռուսերենը էլիտար լեզու է, ով ռուսերենին տիրապետում և ռուսական դպրոց է դրում, նա էլիտար է, և այդպիսով մեզ կտրում են մեր ազգային արմատներից։ Հիմա մեր պայմաններում նոր քաղաքականությունը իրականացվում։ Ես այս ելույթը չեմ ունեցել 20 առաջ, ես այս խոսքերը ասել եմ տարիներով, ինձնից առաջ ուրիշներն են ասել տարիներով, քչերը, բայց հիմա ապրիլյան պատերազմից հետո բոլորը հասկացան սա։ Եթե Ռուսաստանը զինեց Ադրբեջանին, նույնիսկ մասսայական ոչնչացման զենքերով, իսկ Հայաստանի նույնիսկ 200 միլիոն դոլարի չնչին գումարը, զենքերը չի տալիս առայսեր, և հրահարում է պատերազ, որպեսզի Հայաստանի խեղճացնի մինչև վերջ, շարունակում է հոտը վերցնելով, սա կոչվում է հիբրիդային պատերազ, սա հիբրիդային պատերազմը, որի վերջնական նպատակը սա է, Ռուսաստանը ամրապնդվում է Հայաստանը որպեսզի ֆորպոստի, հայերը հեռանում են, մենում են այն քանակի հայեր, և այնպիսի հայեր, որոնք կամ գրանցվում են կազակ, ուրեմն այս քաղաքականության հետևանքով այսօր տղաները հայտնվել են սասնած ծառերի այս վիճակում, որ մնացել են բնակ զենքով բացածայնել հայերի ճշմարտությունը, հայերի ցանկությունը, հայ ժողովուրդը ոտքի կանգնեց սասնած ծառերի կողքը, և ինչ ենք տեսնում, այս իշխանության հիմնակիցը, այսօր, լսեք, պետք է իմանանք ինչ են գնում, որ ծրագիրն է իմանանք ուր գնալ, ուզում եք այն օրվա նման երիտասարդը վերասին գնանք ու չիմանանք ինչ անենք, ուշադիր լսեք, խաղաղ չուցավարներին իր լությունները պարտադրողը նա խաղաղ
ճշտի լուծվի։ Ընդամենը երկու օր առաջ ընդհասակը այստեղ ասում եմ, դուք խոսում եք, դրեք մենք գործ անենք, գործը վերջացավ, շատ լավ բան արեցի, երբ գնացինք, սա վերջինն է, երբ գնացինք խորոնացի, բայց այն արդյունքները սա խորոնացի իմ աշխարհը կբացի, պարզվեց, որ պետք է մտածել ինչ անենք։ Հենց որ սկսեցին մտածել, եկան մեզ, այնտեղ նստած ենք, ասում են ինչ անենք։ Ձեզ թվում է դժվար է ստեղից հիստերիկ ելույթ ունենալ, ասել հասարակ տղաների վրա կրակում են, ու այն ժողովրդին տանել, կանանց երեխեքի ծերին տանել, հենց էլ ինչ որ սերժիկներ ռուսաստանում ուզում, իրար կոտորել վեստիկաների հետ, հետո չշտանանանք մտնել քաոսի թունը, որպեսզի ֆորպոստը կայանա։ Ովքեր որ հասկանու չեն հասկան, նրանք քաղաքականությունից հեռու են, նրանք Հայաստանի պետություն չեն ուզում, նրանք ինչ-որ հայրենասիրություն քարոզողներ են, բոլոր քաղաքների ամենօրյա պաշտպանությունը ոչ թե ստենց հիստերիկ ելույթ ունենալ, եթե վազենք այնտեղ, այլ խաղաղ, համար, ամեն մեկը ձեր հարևանների, ձեր բարեկամների, ժողովրդի կոչ արեք, հանեք հողոցները, ամեն օր ժամը 7-ին, հավաքվեք, կոմի 10 ոտքը վիճեք այստեղ, հավաքվեք մասի ոտքը վիճեք այստեղ, թե չէ հենց հասարակ տեսնում են մարդկան ոտքերը թունանում է, չի հասկանում, որ այստեղ ամեն ելույթ ունենալուց հետո մենք ոստիկանական բաժանմունքներում ենք անցկացնում են ժամերը։ Իրենց թվում է այստեղ մեկ դերասանի թատրոն է, չկայացած դերասաների թատրոն, 20 տարի այստեղի չեմ խոսել, այսօր եթե մենք խոսեմ, որ ասեմ հերիքը, խելքով առաջնորդվենք, ինչպես ինքնուրույն թվի, երկու տարում դարձանք պետություն, ոչ թե մի օրում, միլիոն անոնց միտինգեր լինում։ Հիմա, հիմա պետք է, ձեր սարքյալի զգուշացնենք, և ազգային անվտանգության կոմիտին, կոմիտեի, նրա նշանակ պետին, ուշադիր լսեք, նա նրա նշանակ պետ է, երիտասարդ, նա չի հասկանում ժողովրդի հոգեբանությունը, նա, ես եղել եմ պաշտոնյա, գիտեմ, երբ որ դու նստում ես կաբինետում, քեզ թվում է աշխարհը քո ձեռքը, դու ինչ ուզես կարաս անես, դու կտրվում ես ժողովրդից, և երբ որ ժողովուրդը համակվում է և քեզ ասում է ոչ, երբ դու հասկանում ես, որ քո գործերի համար դու պատասխան ես տալու, այդ ժամանակ 7-ը կչափես, որ 1-ը կկտրես, հիմա եկեք այն նախաբանը, որ ասում է, ուզում է հասցնել այստեղ, ուրեմն իմ կողքից անկատ ասում են, ասաշ տուրն է սկսել, ասաշ տուրն է սկսել, մենք այսքանով Սերժ Սարգսյանի զգուշացնում ենք, շտուրն է սկսել, շտուրն է տնակով լինելու ձեր, լինելու են երկու հրամանով սկսողների մեջ ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության աշխատողների և սաստացողների մեջ, հետո ժողովուրդը որ կատաղեցուհակից դուրս եկավ, ու երբ որ ամբողջ ժողովուրդը վախաչափած դուրս եկավ փողոց, հրաման տնողները մեկան ծակին 7 թիման ոսկի կտան։ Հիմա, լսեք, ես իմ համար դժվար չի, ես պատերազմի չորսի տանի մասացել եմ, մա հրաշկիս առաջ ունեցել եմ բազմաթիվ անգամ, բայց իմ համար դժվար չի կոչ անեմ կանանց և երեխաներին ասեմ, գնանք շտուրն են անում, գնանք գրանում, բայց եկեք հանգիստ, մեր վճռականությունը ցույց տանք, վերջին որոշենք, գնում ենք տղաներին պատեժ կանելու, հենց որ բոլոր դրանք ասեք, այո, գնում ենք խորոնացի, մենք տեսին կգնանք խորոնացի, բայց ուզում եմ, որ ամբողջ Հայաստանը լսի, այս պահին Գյումրիում մեծ ցույց է, մեծ ցույց է, Գյումրիում, հանդրեմ։ Սարգսյանին զգուշացնելով,
Doğu Hayastalı Başarılı'nın sirkülası. Hanele sirerdi. Serkeniz vestikanı petitiyor, vestikanı inanmış örtüdü. Kişan esnemesi.